Այսօր հիբրիդային տեղեկատվական պատերազմների պարագայում չափազանց կարևոր է դարձել հենց նաև ինֆորմացիոն տեղեկատվական դաշտի զտումը եւ այս ճշգրիտ հավաստի առաջնահերթ տեղեկատվություն ստանալը դարձել է ռազմավարական առումով կարևոր նշանակություն ունեցող մարտահրավերներից եւ խնդիրներից մեկը։ Այս հարցում հսկայական անելիք ունենք նաև մենք հասարակության անդամներս։ Առաջին լրատվականի թիմը գրեթե շուրջօրյա ռեժիմով աշխատում է այս ուղղությամբ։ Հարցազրույցներ, քննարկումներ, ուղիղ միացումներ արտերկրի փորձագետների հետ, ինչպես նաև ռեպորտաժների շարք հենց սահմանից։ Առաջին լրատվական այս հարցում ակնկալում է նաև մեր հեռուստադիտողի աջակցությունը։ Դա չի ենթադրում ոչ ֆինանսավորում, ոչ նվիրատվություն։ Պարզապես անհրաժեշտ է հետևել մեզ սոցիալական ցանցերում, միանալ մեզ YouTube-ում եւ տարածել, հավանել մեր ստեղծած տեղեկատվական այդ բովանդակությունը։ Հենց այսպես է աշխատում YouTube-ի սոցիալական ցանցերի ալգորիթմը։ Որքան շատ հետևեք, որքան շատ հավանեք, որքան շատ տարածեք մեր ստեղծած տեղեկատվական արտադրանքը, այնքան ավելի շատ կտարածվի այս ինֆորմացիոն դաշտը եւ կլծվի ինֆորմացիոն վակումը։ Օգնեք մեզ եւ մենք կօգնենք ձեզ ճշգրիտ եւ հավաստի տեղեկատվություն ստանալու առումով։ Думал, война сплотит всех. Начинается коррупция и начинается по-новому это. Այս պահին մենք գտնվում ենք Մակարովո քաղաքում։ Հիմա իմ զրուցակիցը լինելու է Սաշան, ով մեզ կփորձի մանրամասներ ներկայացնել ռուսական հարձակումից, օկուպացիայից։ Они били в основном дома гражданских. Ну почему? Потому что если бить по армии, армия сдачи дает. А мы, простые, мы могли только попрятаться. Սրանք ռուսական ուժերի գործողությունների հետևանքն են։
Մեկ տարի առաջ աշխարհը պատրաստվում էր Կիևի անկմանը, Կիևը կանգուն է, ամուր է եւ որ ամենակարևորն է ազատ։ Մեկ տարի առաջ, երբ Ռուսաստանը ներխուժեց Ուկրաինա, փորձության առաջ կանգնեց ոչ միայն Ուկրաինան, այլև ՆԱՏՕ-ն, Ամերիկան, ամբողջ աշխարհը։ Աշխարհը պատասխանել է այս քննությանը։ Դաշնակիցները ամուր կանգնեցին ռուսական ագրեսիայի դեմ։ Պուտինի համար դեմոկրատիան ուժեղ է եղել։ Պուտինը ցանկանում էր Ուկրաինայի ֆիննականացում, բայց փոխարենը նա ստացավ Ֆինլանդիայի եւ Շվեդիայի ՆԱՏՕ-յացում։ Երբ անցած տարի Ռուսաստանի նախագահը հրամայեց իր տանկերին ներխուժել, նա կարծում էր, որ անցնելու են Ուկրաինայի վրայով, բայց սխալվեց։ Ուկրաինայի ժողովուրդը շատ ուժեղ է, Ամերիկա եւ Եվրոպա, մենք շատ ավելի միասնական ենք, ժողովրդավարությունը շատ ավելի ուժեղ է ստացվել։ Նա կարծում էր, որ էներգիայի ռեսուրսները որպես զենք կօգտագործի, բայց փոխարենը ստացավ այն, որ մենք ուղիներ ենք փնտրում, որպեսզի Եվրոպան ավելի քիչ կախված լինի էներգետիկ ռեսուրսներից։ Բարի երեկո, դուք դիտում եք առաջին լրատվականը, շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Բաժանորդագրվեք առաջին լրատվականի YouTube-յան եւ Facebook-յան էջերին, բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի։ Եվ այսպես ամուլսարի հանքը կշահագործվի Հայաստանի կառավարության, Լիդիան Արմենիա ընկերության եւ Եվրասիական զարգացման բանկի միջև փոխհմբռնման հուշագիրը ստորագրվեց։ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանն ավելի վաղ հայտարարել էր, որ կառավարությունը 250 միլիոն դոլարի համաձայնագիր կստորագրի Լիդիան Արմենիա ընկերության հետ, որին պատկանում է ամուլսարի ոսկու հանքավայրի շահագործման լիցենզիան։ Ամուլսարի ոսկու հանքավայրի շահագործման դիմաց Հայաստանը կստանա Լիդիան Արմենիա ընկերության բաժնետոմսերի 12.5%-ը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Հայաստանում Միացյալ Նահանգների նորանշանակ դեսպան Քրիստինա Քվինին։ Փաշինյանը կարևորել է Վաշինգտոնի օժանդակությունը մեր երկրում իրականացվող ինստիտուցիոնալ բարեփոխումներին եւ հավելել, որ ժողովրդավարության զարգացումը եւ ամրապնդումը Հայաստանի կառավարության համար ունի ռազմավարական նշանակություն։ Քրիստինա Քվինը հայտնել է ամերիկյան վարչակազմի պատրաստակամությունը շարունակելու նպաստել Հայաստանում բարեփոխումների իրականացմանը։ Վարչապետը նաև ընդունել է Լյուքսեմբուրգի արտաքին գործերի նախարար Ժան Ասելբորնին։ Վերջինս ընդգծել է իր երկրի շահագրգռվածությունը խորացնելու Հայաստանի հետ բազմավոլորտ համագործակցությունը։ Զրուցակիցներն անդրադարձ են կատարել տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներին Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակման հետևանքով ստեղծված հումանիտար ճգնաժամին։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը հաստատում է Լաչինի միջանցքում անցակետ տեղադրելու գաղափար հնչեցվել է։ Լյուքսեմբուրգի իր պաշտոնակցի հետ ասուլիսում Հայաստանի արտգործնախարարը նշել է, թե մեր պատասխանը միանշանակ է։ Լաչինի միջանցքի կարգավորումները բանակցված են, ստորագրված են այդ թվում Ադրբեջանի նախագահի կողմից եւ Լաչինի միջանցքի կարգավորումների վերաբանակցում, ընդ որում կրկին ուժի գործադրման արդյունքում մեզ համար ակնհայտորեն ընդունելի չէ։ Ըստ Միրզոյանի, Ադրբեջանը պետք է հրաժարվի իր առավելապաշտական մոտեցումներից, ռազմատենչ ռետորաբանությունից, Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ նկրտումներից եւ գա կառուցողական քննարկումների ու բարեխիղճ բանակցությունների դաշտ։ Ըստ Լյուքսեմբուրգի արտգործնախարար Ժան Ասելբորնի, Լյուքսեմբուրգն աջակցում է եռակողմ խաղաղության բանակցությունների վերսկսմանը, ինչպես նաեւ աջակցում է Հայաստանում Եվրամիության առաքելության հաստատմանը։ Սա եռակողմ հայտարարության 2020 թվականի նոյեմբերի 9-ին չեմ տեսնում ոչ մի պատճառ փակել դռները այս միջանցքը մարդկանց համար, ովքեր բնակվում են Լեռնային Ղարաբաղում, որպեսզի նրանք կարողանան տեղաշարժվել, սա կապ է Հայաստանի հետ եւ սա պետք է հարգել եւ պետք է հարգել միջազգային համայնքի կողմից եւ հատկապես ադրբեջանցիների կողմից եւ որպեսզի կարողանանք լուծումներ գտնենք։ Ինչ վերաբերում է խաղաղության բանակցություններին, կարծես թե այս պահին խաղաղության բանակցությունները կանգ են առել եռակողմ խաղաղության բանակցությունները, որոնք սկսեցին 2021 թվականին վարչապետ Փաշինյանի, նախագահ Շարլ Միշելի եւ
Ադրբեջանի նախագահի միջև խրախուսելի զարգացումներ ունեցան։ Մենք ցանկանայինք, որ դրանք շարունակվեն։ Լյուքսեմբուրգը աջակցում է եռակողմ խաղաղության բանակցությունների վերսկսմանը, որպեսզի կարողանանք ամուր եւ տևական խաղաղության համաձայնագրի հասնել։ Ասել Բորնասուլիսում նաև ասել է, որ մենք չենք կարող մեր հոգին վաճառել, որ գազ կամ նավթ ունենանք։ Պաշտոնական Ստեփանակերտի համար բացարձակապես անընդունելի են Ադրբեջանի Արցախի ներքաղաքական կյանքին միջամտելու փորձերը, ինչպես նաև Ստեփանակերտի եւ Բաքվի միջև երկխոսության տեսլականը։ Արցախի արտգործնախարարությունը հայտարարություն է տարածել, ընդգծել, թե Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության համապարփակ կարգավորումը պետք է իրականացվի բանակցությունների միջոցով, որոնք կապահովեն կողմերի իրավահավասարություն եւ չեն պարունակի բանակցային գործընթացի արդյունքը կանխորոշող պայմաններ։ Արցախից անհրաժեշտ են համարել վերականգնել միջազգային միջնորդական ձևաչափը, որպես խաղաղ գործընթացի անշրջելիության լրացուցիչ երաշխիք։ Փետրվարի 21-ին Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները շփման գծի հյուսիսային եւ արևելյան ուղղություններով խախտել են հրադադարը, կիրառելով հրաձգային զինատեսակներ։ Հայկական կողմում տուժածներ չկան։ Արցախի պաշտպանության նախարարությունից հայտնում են, թե ներկայում իրավիճակը շփման գծում հարաբերականորեն կայուն է։ Միևնույն ժամանակ Ադրբեջանի տարածած հաղորդագրությունը, թե իբր պաշտպանության բանակի ստորաբաժանումները փետրվարի 21-ի ժամը 20:45-ից փետրվարի 22-ի ժամը 1:20-ի հատվածում կրակ են բացել Շուշիի, Մարտունու եւ Քարվաճառի օկուպացված տարածքներում ադրբեջանական դիրքերի ուղղությամբ հերթական ապատեղեկատվությունն է, ասվում է հաղորդագրությունում։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը եւս հերքել է ադրբեջանական կեղծիքը, թե իբր Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները փետրվարի 21-ին լույս 22-ի գիշերը կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանագոտու հյուսիսարևելյան եւ արևմտյան ուղղությամբ ադրբեջանական դիրքերի վրա։ Հայտնաբերվել եւ կալանավորվել է Արարատ Միրզոյանին սպանելու փորձ կատարած անձանցից մեկը։ Ազգային անվտանգության ծառայության տվյալներով կասկածյալը 2020 թվականի նոյեմբերի 10-ին Դեմիրճյան Պրոշյան խաչմերուկում մոտեցել է գետնին գտնվող Միրզոյանին եւ սպանելու դիտավորությամբ այլոց հետ ворքերով հարվածել Միրզոյանի գլխին ու մարմնի տարբեր մասերին, պատճառելով դիմային գանգի ոսկրերի բազմակի կոտրվածքներ ու վնասվածքներ, որոնվում են հարձակման այլ մասնակիցներ։ Այսօր Երևանի ժամանակով 19-ին Արդարադատության միջազգային դատարանը կհրապարակի Լաչինի միջանցքի ապաշրջափակման վերաբերյալ ժամանակավոր միջոց կիրառելու Հայաստանի պահանջի մասին որոշումը։ Այսօր ավելի ուշ դատարանը կհրապարակի նաև Ադրբեջանի կողմից ներկայացված ժամանակավոր միջոց կիրառելու վերաբերյալ պահանջի մասին որոշումը։ Դատարանի նիստերը կլինեն հրապարակային։ Հայ-թուրքական սահմանին գտնվող կամուրջները եւ ճանապարհները ենթակա են շահագործման, տեղեկությունը հայտնել է Հայաստանի արտգործնախարարությունը, հիշեցնելով Արարատ Միրզոյանը կառավարության նիստում նշել է, որ պայմանավորվածություն է ձեռք բերվել արագացնել երկխոսության գործընթացը։ Աշխատանքներ են իրականացվելու երրորդ երկրների, ինչպես նաեւ Հայաստանի եւ Թուրքիայի դիվանագիտական անձնագրեր ունեցող քաղաքացիների համար ցամաքային սահմանի հատման գործընթացը ավարտին հասցնելու ուղղությամբ, ասել են գերատեսչությունից։ Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովում Լեռնային Ղարաբաղին եւ հայ ռազմագերիներին վերաբերող բանաձև է ընդունվել, որով կոչ է արվում ամբողջապես եւ հրատապ լուծել մարդասիրական այնպիսի չկարգավորված հարցեր, ինչպիսիք են բոլոր պահվող հայ անձանց ազատ արձակումը, Լեռնային Ղարաբաղի հակամարտության ընթացքում անհետ կորած անձանց եւ բռնի անհետացումների զոհերի ճակատագրերի պարզաբանումը եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելության իրագործումը միտված տարածաշրջանում մշակութային ժառանգությունը պահպանելուն։ Արցախում շրջափակման 73-րդ օրն է, 5 երեխա գտնվում է մանկական հիվանդանոցի նորածնային եւ վերակենդանացման բաժանմունքներում, 7 չափահաս բուժառու գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, որոնցից 3-ի վիճակը ծայրահեղ ծանր։ Արդեն 279 երեխա է ծնվել շրջափակման մեջ։ Պլանային վիրահատությունների դադարեցման պատճառով 700 քաղաքացի զրկվել է վիրահատվելու միջոցով առողջական խնդիրներ լուծելու հնարավորությունից։ Մինչև այսօր Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ ուղեկցությամբ Արցախից Հայաստան է տեղափոխվել 113 հիվանդ։ 755 տնտեսվարող սուբյեկտ կասեցրել է գործունեությունը, առնվազն 5100 մարդ կորցրել է աշխատանքն ու եկամտի աղբյուրը։ Արցախի պետնախարարի խորհրդական Մեսրոպ Արաքելյանը հայտնում է, թե Ռուբեն Վարդանյանը հրաժարական չի տալու, պաշտոնանկության դեպքում էլ Արցախից չի հեռանալու։ Վերջին օրերին սրվել են պետնախարարի պաշտոնանկ լինելու մասին լուրերը։ Արցախի գլխավոր դատախազ Գուրգեն Ներսիսյանը հաստատել է, որ իրեն առաջարկել են պետնախարարի պաշտոնը, սակայն դեռ որոշում չի կայացրել։ Սուրմալուում տեղի ունեցած ողբերգական պայթյունից մոտ 7 ամիս անց ձերբակալվել է առևտրի կենտրոնի տնօրեն Իրինա Մադաթովան, դատախազությունից չեն հայտնում, թե ինչ մեղադրանք է նրան առաջադրվել։ Հիշեցնեմ, Սուրմալու առևտրի կենտրոնում 2022 թվականի օգոստոսի 14-ին տեղի ունեցած պայթյունը 16 մարդու կյանք է խլել, եղել էր 60-ից ավելի վիրավոր։ Քրեական վարույթի շրջանակում մեղադիրալի կարգավիճակ ունի 4 անձ, առևտրի կենտրոնի վարձակալներն ու փոխտնօրենը։
Հակակոռուպցիոն դատարանը վարույթ է ընդունել ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վերաբերյալ հերթական 28-րդ հայցադիմումը։ Գլխավոր դատախազությունը պահանջ է ներկայացրել դատարան Երևանի նախկին փոխքաղաքապետ Վահե Նիկոյանից եւ վերջինին փոխկապակցված անձից Հօգուտ Հայաստանի բռնագանձել 3 անշարժ գույք Երևանում, իսկ անհնարինության դեպքում դրանց միջին շուկայական արժեքները ավելի քան 309 միլիոն դրամ, մեկ շարժական գույք եւ մոտ 30 միլիոն դրամ։ Իսկ 29-րդ հայցադիմումով դատախազությունը պահանջ է ներկայացրել դատարանին Parking City Service ընկերության տնօրեն Վազգեն Հարությունյանից եւ վերջինիս փոխկապակցված անձանցից բռնագանձել 4 անշարժ գույք 324 միլիոն դրամ արժեքով, 1 իրավաբանական անձում մասնակցության իրավունքը, 17 միլիոն դրամ գումար, 107 միլիոն դրամ ավանդ եւ 27 միլիոն դրամ որպես ստացված ապօրինի եկամուտների եւ միջոցների մնացորդ։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն ընդունել է Ասիական զարգացման բանկում Հայաստանը ներկայացնող գործադիր տնօրենի տեղակալ Քերեն Մյուրեի գլխավորած պատվիրակությունը, մտքեր են փոխանակել մշակման փուլում գտնվող գործընկերության նոր ռազմավարության հիմնական ուղղությունների շուրջ։ Այս համատեքստում քննարկվել է բանկի մասնակցությունը ենթակառուցվածքային ծրագրերում, այդ թվում ճանապարհաշինության, էներգետիկայի եւ հեռահաղորդակցության ոլորտներում։ Հավանեք եւ միացեք մեր 100 հազարավոր հետևորդներին առաջինի YouTube-յան եւ Facebook-յան էջերում, բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի։ Թուրքիայում երկրաշարժից զոհերի թիվը հասել է 42310-ի, տուժած գոտուց տարհանվել է 448,000 մարդ։ Նախորդին տեղի ունեցած նոր ցնցումների հետևանքով տուժածների թիվը Թուրքիայում եւ Սիրիայում անցել է 1000-ից, 6 մարդ զոհվել է Թուրքիայում, 5-ը Սիրիայում։ Նախորդին երկրաշարժից Անտաքիայի մայրուղիներում հսկայական ճեղքեր են առաջացել, տեղի են ունեցել փլուզումներ։ Հաթայի նահանգում երկրաշարժից փրկվածները դեռ տառապում են վրանների պակասից։ Թուրքիայի նախագահ Էրդողանը հայտարարել է, թե տուժած նահանգների վերականգնման գործընթացը կմեկնարկի այս տարվա մարտին։ Էրդողանի խոսքով տարվա ընթացքում երկրի 11 նահանգներում նախատեսվում է կառուցել մինչև 200,000 տուն, եւս 70,000 տուն կկառուցվի աղետի գոտու գյուղերում։ Թուրքական Քանդիլի աստղադիտարանի երկրաշարժերի եւ ցունամիների հետագծման տարածաշրջանային կենտրոնի տնօրեն պրոֆեսոր Դողան Քալաֆաթը հայտարարել է, որ մինչև 2030 թվականը Ստամբուլում 7 մագնիտուդով երկրաշարժի հավանականությունը 64% է։ Փորձագետները տարիներ շարունակ զգուշացնում են մոտ ապագայում մեգապոլիսում խոշոր երկրաշարժի հավանականության մասին։ Բաքվում կայացել է Մեծ Բրիտանիայի փոխարտգործնախարար, եվրոպական հարցերով պետնախարար Լեո Դոկերտիի հանդիպումն Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի հետ։ Քննարկել են Մեծ Բրիտանիա-Ադրբեջան երկկողմ հարաբերությունների զարգացմանը վերաբերող հարցեր, առանձին անդրադարձել են տարածաշրջանում առկա իրավիճակին։ Հանդիպման ընթացքում կողմերը հանգամանալից քննարկել են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի տարբեր ասպեկտները, խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունների ընթացքին, Լաչինի միջանցքում այսպես ասած ակցիաներին վերաբերող հարցեր, նշված է Ադրբեջանի արտգործնախարարության հայտարարությունում։ Ռուսաստանի արտգործնախարարը փետրվարի 27-ից 28-ը կայցելի Բաքու, այս մասին հայտնում է արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Նրա խոսքով Լավրովը Բաքվում հանդիպումներ կունենա Ադրբեջանի ղեկավարության հետ։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին հայտարարել է, որ չի աջակցի Վրաստանի խորհրդարանում հակաարևմտյան պատգամավորների խմբի նախաձեռնած օրինագծին, որը կարգավորում է մամուլի եւ հասարակական կազմակերպությունների գործունեությունը։ Այդ օրենքը իր բովանդակությամբ մեզ մոտեցնում է ոչ թե Եվրոպային, այլ Ռուսաստանի արատավոր մոդելին, ասվում է նախագահի աշխատակազմի կայքում հրապարակված հաղորդագրությունում։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը տխուր եւ անպատասխանատու է անվանել մասնակցությունը ռազմավարական հարձակողական սպառազենի կրճատման պայմանագրին սառեցնելու մասին Ռուսաստանի որոշումը։ Նրա խոսքով Վաշինգտոնը մեծ ուշադրությամբ հետևելու է Ռուսաստանի իրական քայլերին եւ ամեն ինչ կանի իր ու դաշնակիցների անվտանգությունը երաշխավորելու համար։ Բլինքենի խոսքով Միացյալ Նահանգները պատրաստ է ցանկացած պահին այդ խնդրի շուրջ վերսկսել բանակցությունները Ռուսաստանի հետ։
Ռուսաստանի խորհրդանի ստորին պալատն այսօր միաձայն ընդունել է ռազմավարական հարձակողական սպառազինությունների կրճատման եւ սահմանափակման պայմանագրում Ռուսաստանի մասնակցությունը դադարեցնելու օրենքը։ Ակնկալվում է, որ այսօր այն կընդունի նաեւ Դաշնային ժողովի վերին պալատը, Դաշնության խորհուրդը։ Նախագիծը խորհրդարան է ներկայացվել երկրի ղեկավար Վլադիմիր Պուտինի կողմից, որը նախորդին իր ուղերձում հայտարարել էր այդ մասին։ Միաժամանակ Պուտինը ընդգծել է, որ Ռուսաստանը դուրս չի գալիս պայմանագրից։ Այսօր Մոսկվայում կայացել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի եւ Չինաստանի Կոմկուսի կենտկոմի արտաքին քաղաքականության հանձնաժողովի ղեկավար Վան Իի հանդիպումը։ Անկախ միջազգային իրավիճակի փոփոխություններից Չինաստանը պատրաստ է լավ դինամիկա պահել երկու խոշոր գերտերությունների միջև նոր մոդելի հարաբերություններ զարգացնելու գործում, ասել է չինացի դիվանագետը։ Հետաքննող լրագրողներին հայտնի է դարձել Ռուսաստանի իշխանությունների ներքին փաստաթղթերից մեկը, ըստ որի Ռուսաստանը ծրագրում է 2030 թվականին ամբողջապես իր ձեռքը վերցնել Բելարուսի արտաքին քաղաքականությունը, տնտեսությունը եւ ռազմական պոտենցիալը։ Ռուսաստանը նախատեսում է նաեւ իրեն ենթարկել Բելարուսի տեղեկատվական համակարգը, մեծացնել ռուսական լրատվամիջոցների թիվը, հասնել ռուսերենի գերակայությանը։ Միացյալ Նահանգներն իր անսասան աջակցությունն է հայտնում Ուկրաինային եւ հանձնառությունն ամրապնդելու ՆԱՏՕ-ի արևելյան թևը։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը Վարշավայում ելույթ է ունեցել պատասխանել Վոլոդիմիր Պուտինին։ Բայդենն ասել է, Ուկրաինան ամուր կանգնած է ռուսական ներխուժումից 1 տարի անց եւ Մոսկվան երբեք չի հաղթի իր հարևանին։ Միաժամանակ նա մերժել է Մոսկվայի պնդումները, թե արևմուտքը ծրագրում է հարձակվել Ռուսաստանի վրա։ Ուկրաինայի պաշտպանության նախարարության գլխավոր հետախուզական վարչության ղեկավար Կիլիլ Բուդանովն ակնկալում է, որ վճռորոշ ռազմական գործողությունները տեղի կունենան այս գարնան կեսերից մինչև վերջ։ Բուդանովի կարծիքով գարնանն արդեն պետք է բեկումնային պահի սպասել։ Միավորված ազգերի կազմակերպության մարդու իրավունքների գերագույն հանձնակատարի գրասենյակից տեղեկացրել են, որ մինչև փետրվարի 15-ը Ուկրաինայում զոհվել է 8006, վիրավորվել 13287 խաղաղ բնակիչ, զոհերի իրական թիվը զգալիորեն ավելի մեծ է, հայտնում են գրասենյակից։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով էլ պատերազմի սկզբից ի վեր ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 145200 ռուս զինվորի, ոչնչացվել է 3336 տանկ, 6571 զրահամեքենա, 2342 հրետանային համակարգ, համազարգային կրակի 471, հակաօդային պաշտպանության 243 համակարգեր, 299 ինքնաթիռ եւ 287 ուղղաթիռ։ Դրահոսից այժմի համար առանձնացրել էինք այսքանը, հավանեք եւ միացեք մեր 100 հազարավոր հետևորդներին առաջինի YouTube-յան եւ Facebook-յան էջերում, բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի։ Մենք շարունակում ենք աշխատանքն ուղիղ եթերում, առջևում առաջարկում եմ ծանոթանալ քրեական քրոնիկոնին։ Հայտնաբերվել եւ կալանավորվել է Արարատ Միրզոյանին սպանելու փորձ կատարած անձանցից մեկը։ Ազգային անվտանգության ծառայության տվյալներով կասկածյալը 2020 թվականի նոյեմբերի 10-ին Դեմիրճյան Պրոշյան խաչմերուկում մոտեցել է գետնին գտնվող Միրզոյանին եւ սպանելու դիտավորությամբ այլոց հետ ոտքերով հարվածել Միրզոյանի գլխին եւ մարմնի տարբեր մասերին, պատճառելով դիմային գանգի ոսկրերի բազմակի կոտրվածքներ ու այլ վնասվածքներ։
Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում շարունակվում է 2020 թվականի նոյեմբերի 10-ին Հայաստանի Հանրապետության կառավարության ազգային ժողովի շենքերում եւ պետական նշանակության այլ օբյեկտներում ու հասարակական վայրերում բռնություն գործադրելով, ջարդ իրականացնելով, գույք ոչնչացնելով, վնասելով կամ իշխանության ներկայացուցչին զինված դիմադրելով արտահայտված զանգվածային անկարգություններ կազմակերպելու, դրանց մասնակցելու, պետական, քաղաքական կամ հասարակական գործչի սպանության փորձի եւ այլ դեպքերի առթիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննությունը։ Քրեական վարույթի շրջանակներում կատարված լայնածավալ քննչական եւ վարույթային այլ գործողությունների, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության օպերատիվ ստորաբաժանումների կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բարձվել է զանգվածային անկարգությունների ընթացքում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանին սպանելու փորձ կատարած անձանցից մեկը, ով ձերբակալվել է։ Մասնավորապես, ԹԱՆ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի Հանրապետության կողմից Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված պատերազմի եւ դրանով պայմանավորված նույն օրը Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախի Հանրապետությունում հայտարարված ռազմական դրության պայմաններում 2020 թվականի նոյեմբերի 10-ին պատերազմը դադարեցնելու եւ Արցախի Հանրապետության վերահսկողության ներքո գտնվող մի շարք տարածքներ Ադրբեջանի Հանրապետության վերահսկողությանը հանձնելու մասին Հայաստանի Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև ձեռք համաձայնության վերաբերյալ հայտարարությունը զանգվածային լրատվության միջոցներում հրապարակվելուց հետո տեղեկանալով, որ մայրաքաղաք Երևանում գտնվող Հայաստանի Հանրապետության կառավարության, ազգային ժողովի վարչական շենքերի եւ Հայաստանի Հանրապետության վարչապետին հատկացված կեցավայրի մոտ դրանց ներսում զանգվածային անկարգություններ են կատարվում, դրանց մասնակցելու նպատակով գնացել է Երևան քաղաքի Դեմիրճյան եւ Պրոշյան փողոցների խաչմերուկ, որտեղ էլ տեսնելով, որ ավտոմեքենայում խցանման մեջ է գտնվում ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը, տեղում միացել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի նկատմամբ բռնություն գործադրող զանգվածային անկարգությունների մասնակիցներին, ճեղքելով վերջիններիս շարքերը, մոտեցել է արդեն իսկ գետնին ընկած Արարատ Միրզոյանին եւ վերջինիս պետական գործունեությունը դադարեցնելու նպատակով նրանց սպանելու դիտավորությամբ այլոց հետ միասին ոտքերով հարվածներ է հասցրել Արարատ Միրզոյանի գլխին եւ մարմնի տարբեր մասերին, ինչի արդյունքում վերջինիս պատճառվել է դիմային գանգի ոսկրերի բազմակի կոտրվածքներ եւ այլ վնասվածքների ձևով մարմնական վնասվածքներ, ինչի հետևանքով Արարատ Միրզոյանը կորցրել է գիտակցություն։ ԹԱ-ի դիտավորության մեջ ընդգրկված հանցագործությունը նրա կամքից անկախ հանգամանքներով չի իրագործվել, քանի որ Արարատ Միրզոյանի անվտանգությունն ապահովող Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության պետական պահպանության ծառայության աշխատակիցների միջամտության արդյունքում վերջինս տեղափոխվել է Էրեբունի բժշկական կենտրոն եւ ստացել համապատասխան բուժօգնություն։ ԹԱ-ի նկատմամբ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով հարուցվել է հանրային քրեական հետապնդում եւ միջնորդություն է ներկայացվել դատարան վերջինիս նկատմամբ 2 ամիս ժամկետով կալանքը որպես խափանման միջոց կիրառելու համար, որը բավարարվել է։ Քրեական վարույթով շարունակվում են ձեռնարկվել ծավալուն եւ տարաբնույթ օպերատիվ հետախուզական եւ քննչական ու վարութային այլ գործողություններ, կատարված հանցագործությունների ամբողջական պատկերի բացահայտման, դեպքերի հետ առնչություն ունեցած այլ անձանց ինքնությունները պարզելու, նրանց նկատմամբ հանրային քրեական հետապնդումներ հարուցելու եւ արդյունքում քրեական պատասխանատվության անխուսափելիության սկզբունքներն արդյունավետ կենսագործելու ուղղությամբ։ Սուրմալուում տեղի ունեցած ողբերգական պայթյունից մոտ 7 ամիս անց ձերբակալվել է առևտրի կենտրոնի տնօրեն Իրինա Մադաթովան, դատախազությունից չեն մանրամասնում, թե ինչի համար է մեղադրվում տնօրենը։ Հիշեցնեմ, Սուրմալու առևտրի կենտրոնում 2022 թվականի օգոստոսի 14-ին տեղի ունեցած պայթյունը 16 մարդու կյանք է խլել, 60-ից ավելի վիրավոր է եղել։ Քրեական վարույթի շրջանակում մեղադրյալի կարգավիճակ ունի 4 անձ, առևտրի կենտրոնի վարձակալներն ու փոխտնօրենը։ Հակակոռուպցիոն դատարանը վարույթ է ընդունել ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վերաբերյալ հերթական 28-րդ հայցադիմումը։ Գլխավոր դատախազությունը պահանջ է ներկայացրել դատարանին Երևանի նախկին փոխքաղաքապետ Վահե Նիկոյանից եւ վերջինի փոխկապակցված անձից հօգուտ Հայաստանի բռնագանձել 3 անշարժ գույք Երևանում, իսկ անհնարինության դեպքում դրանց միջին շուկայական արժեքները ավելի քան 309 միլիոն դրամ, 1 շարժական գույք եւ մոտ 30 միլիոն դրամ։ Իսկ 29-րդ հայցադիմումով դատախազությունը պահանջ է ներկայացրել դատարանին Parking City Service ընկերության տնօրեն Վազգեն Հարությունյանից եւ վերջինիս փոխկապակցված անձանցից բռնագանձել 4 անշարժ գույք 324 միլիոն դրամ արժեքով, 1 իրավաբանական անձում մասնակցության իրավունքը, 17 միլիոն դրամ գումար, 107 միլիոն դրամ ավանդ եւ 27 միլիոն դրամ որպես ստացված ապօրինի եկամուտների եւ միջոցների մնացորդ։
Փետրվարի 19-ին զինծառայող Հայկ Պետրոսյանի մահվան դեպքի առթիվ նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում ձերբակալվել է դիրքի պատասխանատու պայմանագրային զինծառայողը անզգուշությամբ ինքնասպանության հասցնելու, ենթակայի նկատմամբ բռնություն գործադրելու կամ բռնություն գործադրելու սպառնալիքի, զինծառայողին վիրավորանք հասցնելու մեջ անմիջական ծագած կասկածանքի հիմքով։ Զինծառայող Հայկ Պետրոսյանը ըստ նախնական տվյալների մահացել էր իրեն ամրակցված ինքնաձիգից գլխի շրջանին արձակված կրակոցից։ Փետրվարի 19-ին պարեկները ճանապարհային երթևեկության կանոնները չարամտորեն խախտելու համար արաբկիր վարչական շրջանում հայտնաբերել եւ պահպանվող հատուկ տարածք են տեղափոխել Lexus-ը, որը վարել է վարորդական իրավունքի վկայական չունեցող անչափահաս, հանցագործ աշխարհում եւ քրեական պատմություններով հայտնի նորատուսցի Ալիկ Բանդուրյանի 16-ամյա որդին։ Պարզվել է նաեւ, որ մեքենայի համարանիշերի վրա փակցված է եղել նկար, ինչն արգելված է օրենքով։ Քննչական կոմիտեն ավարտել է Արմավիրի մարզի 65-ամյա բնակչի կողմից որդուն սպանելու դեպքի առթիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննությունը։ Փաստական տվյալներ են ձեռք բերվել, որ 2022 թվականի հուլիսի 24-ին ժամը 17:30-ի սահմանում Արմավիրի Գայի գյուղի տներից մեկում 65-ամյա տղամարդու եւ որդու միջև ծագած վիճաբանության ընթացքում վերջինը կոտրել է տանգույքը եւ հոր հասցեին սպանության սպառնալիքներ հնչեցրել։ Հայրը դանակով հարվածել է որդու պարանոցին, որդին մահացել է հիվանդանոցում։ 65-ամյա տղամարդը կալանքի տակ է, գործն ուղարկել են դատարան։ Փետրվարի 20-ի գիշերը Հովհաննիսյան փողոցում ատրճանակ, սառը զենք եւ թմրամիջոց պահելու օգտագործելու կասկածանքով ձերբակալվել է 21-ամյա մի երիտասարդ։ Խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել են ատրճանակ, փամփշտատուփով, գրափազենք, ծալովի դանակ, մարիխուանայի նմանվող դեղնականաչավուն զանգված եւ մոխրացած դեղնականաչավուն զանգվածով կաթուցիչ։ 3 ժամը 1:20-ին հիվանդանոցից հաղորդում է ստացվել, որ շտապօգնության խումբը Երևան Քոչարի փողոցից պատրված վերքերով հիվանդանոց է տեղափոխել 42-ամյա տղամարդու։ Ժամը 2-ին նույն հիվանդանոցից երկրորդ ահազանգն է ստացվել, կրծքավանդակի ծակած վերքով եւ ճակատի քերծվածքով Երևան Քոչարի փողոցից բուժօգնության էր տեղափոխվել 60-ամյա տղամարդ։ Ոստիկանները պարզել են, որ Վարդանանց նրբանցքի տներից մեկում կենցաղային հարցերի շուրջ ծակած վիճաբանության ժամանակ 42-ամյա տղամարդը մկրատով հարվածներ է հասցրել 60-ամյա տղամարդուն։ Նա էլ պատասխան հարվածներ էր հասցրել ուրաքով։ Ըստ բժշկի տեղեկանքի 60-ամյա տղամարդն ի վիճակի չէ հաղորդում տալու։ Հանցագործության գործիքներն առգրավվել են։ Էրեբունու քրեական հետախույզները օպերատիվ միջոցառումներով պարզել են, որ անցած տարվա դեկտեմբերին Սարիթաղի 28-ամյա բնակիչը Դավիթ Բեկի փողոցի մի տան մոտից մոպեդ էր գողացել։ Փետրվարի 20-ին Սարիթաղցին հայտնաբերվել է գողություն կատարելու կասկածանքով ձերբակալվել։ Փետրվարի 21-ի գիշերը Գյումրիի Երևանյան խճուղու բենզալցակայանի լիցքավորողը հաղորդում էր տվել, որ ժամը 3:25-ի սահմաններում անծանոթ տղամարդը Mercedes մակնիշի իր մեքենան 5000 դրամի բենզին էր լիցքավորել, ապա ստանալով 20000 դրամի մանրը հեռացել էր։ Ինքը հետո նկատել է, որ 20000 դրամը կեղծ է։ Ոստիկանության Կոմայրիի բաժնի քրեական հետախույզները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ժամը 19:10-ին Արթիկ քաղաքի Գորկու փողոցում հայտնաբերել, ձերբակալել ու ոստիկանության Կոմայրիի բաժին են տեղափոխել Անուշավան գյուղի 29-ամյա բնակչին, նաև բաժին են հրավիրել Հոռոմ գյուղի 17-ամյա մի բնակչի։ Բաժնում 29-ամյա երիտասարդը խոստովանել է, որ կեղծ թղթադրամը բենզալցակայանում ինքն է իրացրել։ Ռուսաստանի Խիմկի քաղաքի դատարանը խիստ ռեժիմի գաղութում 8 տարվա ազատազրկման է դատապարտել ամերիկահայ Անդրեյ Խաչատուրյանին, որը 2021 թվականի դեկտեմբերի 26-ին Մոսկվայի Շերեմետովո օդանավակայանում ձերբակալվել էր մարտական ատրճանակ պահելու համար։ Ըստ փաստաբանների Խաչատուրյանը համոզված է եղել, որ ոչ մի օրենք չի խախտում եւ հատուկ չի թաքցրել զենքը, որը գտնվել է այլ իրերի հետ նրա ուղեբեռում։ Փետրվարի 15-ին ոստիկանության Մուշի բաժնի քրեական հետախույզները Գյումրիի Երևանյան խճուղում ապօրինի թմրանյութ պահելու եւ օգտագործելու կասկածանքով ձերբակալել եւ Մուշի բաժին են տեղափոխել 30-ամյա մի տղամարդու։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել է պոլիէթիլենային տոպրակ լցված մեթամֆետամինի նմանվող զանգվածով եւ 39 փաթեթ, լցված մեթամֆետամինի եւ մարիխուանայի նմանվող զանգվածներով ընդհանուր 40 գրամից ավելի քաշով։ Ձերբակալվածը հայտնել է, որ դրանք թմրանյութ են, որոնք ձեռք էր բերել տելեգրամյան ալիքներից մեկով։ Դեպքի արդիվ կազմված փաստաթղթերը եւ ձերբակալվածը ներկայացվել են Շիրակի մարզային քննչական վարչություն։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Փետրվարի 20-ին ժամը 6:30-ի սահմաններում Երևան-Արմավիր ավտոճանապարհի 12-րդ կիլոմետրին անհայտ մակնիշի ավտոմեքենայի վարորդը վրաերթի էր ենթարկել Արմավիրի մարզի բնակիչ 73-ամյա մի տղամարդու։ Նա տեղում մահացել էր, իսկ վարորդը դեպքի վայրից փախել։ Քրեական ոստիկանության եւ Վաղարշապատի բաժնի ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվեց, որ վրաերթը կատարել էր Կոտայքի մարզի բնակիչ 70-ամյա մի տղամարդ իր վարած Ռենո մակնիշի մեքենայով։ Դեպքից ժամեր անց Վաղարշապատ
վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները Երևանի Շերամի փողոցում նրան ձերբակալելու մեքենայով հանդերձ բաժին են տեղափոխել։ Տղամարդը ներկայացվել է վաղարշապատի քննչական բաժին եւ տվել խոստովանական ցուցմունք, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ոստիկանության Սիսիանի բաժնում հաղորդում տված կինը հայտնում էր, որ փետրվարի 19-ին, երբ ինքը տանը չի եղել, Տոլորս գյուղում գտնվող իր տան կողպեքի օղակահան էլ մտել եւ գողացել են գազի բալոն ու պայուսակ, որի մեջ կային փաստաթղթեր ու փող։ Մեկնել է բաժնի օպերատիվ խումբը կատարել անհրաժեշտ գործողություններ, որի ընթացքում քրեական հետախույզներն էլ իրականացնում էին օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Եվ շուտով ստացվեց հավաստի տեղեկություն, որ գողությունը կատարել է Սիսիան քաղաքի բնակիչ 41-ամյա մի տղամարդ։ Նա փետրվարի 20-ին հայտնաբերվել եւ ներկայացվել է դեպքի նախաքննությունը վարող մարմնին, որտեղ խոստովանել է արարքը։ Տղամարդը իրավապահներին է ներկայացրել նաեւ գողացած իրերն ու փաստաթղթերը։ Դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները մեկ օրում բացահայտել են հանցագործության 57 դեպք, ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի բացահայտվել է մարմնական վնասվածք պատճառելու 9, թմրամիջոցի հայտնաբերման 8, խարդախության 7, անձնական ունեցվածքի գողության 6, ընտանեկան բռնության 5, խուլիգանության, կաշառակերության եւ պաշտոնեական լիազորությունների չարաշահման 3-ական, անձի առևանգման, փաստաթղթեր, դրոշմներ, կնիքներ, ձևաթղթեր կեղծելու եւ թմրամիջոցի իրացման 2-ական, դրամանենգության, զենքզինամթերքի առգրավման, ապօրինի ծառահատման այլ հանցագործությունների մեկական դեպք հայտնաբերվել է 2 հետախուզվող, կամավոր ներկայացել 1-ը։ Անցած 1 օրում արձանագրվել է 11 պատահար, 15 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ես Ժիրայր Ոսկանյանն եմ, դուք դիտում եք առաջին լրատվականը։ Շարունակում ենք աշխատել առաջինի ուղիղ եթերում։ Վերջին լուրերի իմացեք, առաջինի եղեք տեղեկացված։ Մենք գլխավոր իրադարձություններին հետևում ենք առաջին լրատվականի ուղիղ եթերում։ Տեղեկացված եղեք առաջինը, առաջինի հետ եւ առաջինի միջոցով։ Մենք շարունակում ենք եթերը։ Վերջին լուրերը իմացեք առաջինը։ Առաջին միակ անկախ համահայկական տեղեկատվական վերլուծական լրատվամիջոցը։ Как это можно КГБшника, да, поставить во власть такого высокого уровня? Эти люди, они не меняются никогда. Киев такой красивый город, и они его разрушат, собаки. Ребята, нету армии той, о которой они все рисуют. Дурак подбирал под себя большего дурака в подчинении и выращивал вот эту вот глупую породу. Страна осталась без вооруженных сил. Расскажите о себе. Березкин Сергей, 1950 года рождения, пенсионер военный.
Имею звание капитана, но по нашим, так сказать, военным рангам это называется капитаниссимус или 15-летний капитан. Серьезно взаимодействовал с людьми по становлению как бы этих демократических порядков в армии. После армии 25 лет я занимался бизнесом, когда уже окончательно понял, куда двигаемся мы. Значит, я решил уехать из страны. Ваши первые мысли и чувства 24 февраля. Ну, я нашел только одно крепкое слово, да, и потом подумал, это Киев такой красивый город, и они его разрушат, собаки. Когда начинались вот эти вот военные действия украинские, для меня была еще в глубине души надежда на то, что все-таки офицеры будут думать, да, и многие могут отказаться и уйти из армии вплоть до этого, да, но мои вот эти вот надежды, они абсолютно не оправдались. Идеологическое воздействие на офицерский корпус, оно очень серьезное, да, скорее всего, это сыграло свою роль. Безумие было начинать военные действия, да, у себя под боком. Тем более я, например, сразу же сказал, я говорю, будет поражение жестокое, потому что я понимал, что армии как таковой нет, и я всех уверял, да, ребята, нету армии той, о которой они все рисуют, она просто развалена, да. Там, может быть, есть несколько подразделений, да, которые там высокие специалисты, там, значит, но в целом, да, армия развалена, разворована и так далее. Я говорю, я служил в этой армии, да, отцы, значит, этих вот нынешних начальников, да, это были воры и командиры в мое время, когда я служил. Вот они двинули своих детей, значит, и вырастили. И, как один человек выразился, произошел, говорит, ретроградный отбор. То есть дурак подбирал под себя большего дурака в подчинении, да, и выращивал вот эту вот глупую породу, и добились таки своего, что страна осталась без вооруженных сил. Вот посмотрите, сейчас везде идут сообщения о бунтах этих мобилизуемых, да? Значит, и они же бунтуют не против этой безумной войны, да? Они бунтуют против того, что им не дали колбасы там, или там не те броники, не те штиблеты, да? Ну вот в таком духе. Это совершенно безумный подход. Почему после развала СССР Россия так и не стала демократическим государством? У многих была большая вера в то, что люди могут изменить все, что, значит, капиталистический образ производства и производственных отношений, да, значит, он сам по себе вроде как расставит все по своим местам, да? Но впоследствии выяснилось, что наш дикий капитализм – это не совсем то, что подразумевалось, да, и в известной степени денежными мешками стали бывшие руководители или функционеры коммунистической партии. Тогда меня удивляло, почему именно этот слой людей, да, всяких комсомольские работники, там всевозможные, да, партийные деятели разного ранга, да, они вот именно оказались в тех кабинетах, потому что, будучи впоследствии уже, я потом помощником народного депутата Госдумы первого созыва, да, это Виталий Урашцев такой был. Я очень много ездил по его поручениям по различным московским кабинетам, и в какой ни зайдешь, везде сидит бывший, значит, секретарь, там, третий секретарь там райкома партии, да, или, значит, инструктор там от КПСС, обкома, там, ну и так далее, да. То есть практически все эти ключевые посты заняли функционеры КПСС. Именно вот непроведенная иллюстрация, да, которая поставила бы препоны к такого рода людей,
участие в управлении обществом и государством, да, она именно к этому и привела. То есть они именно воспроизвели сами себя, да, на более высоком, будем говорить, уровне, да, отметая какие-то идеологические основы, да, сразу же перешли к накоплению как бы материальных благ всеми путями, которые только возможны были. Ну, это уже тогда, в 90-е годы, это было видно. Когда Россия снова развернулась в сторону авторитаризма? Это вот конец 90-х годов. Да. Для меня лично вот то, что Борис Николаевич Ельцин оставил преемников Путина, да, для меня было просто потрясением. Мы просто были дико удивлены, что как это можно КГБшника, да, поставить во власть такого высокого уровня. Потому что эти люди, они не меняются никогда. Они могут мимикрировать, да, некоторое время, а потом это будет... То есть в 2000 году для меня было ясно, чем все это дело закончится. Это люди, которые не имеют человеческих, душевных качеств, без эмпатии живут, да, к окружающему миру. Их так воспитывают, они так вырастают, да, в этой системе, да, что они, значит, готовы перегрызть любому глотку, кто идет против руководства страны, предположим так. Да. Вот они так и себя и ведут соответствующим образом. Но просто занимая высокую должность, ему приходится лавировать там, не впрямую такими вещами заниматься, много лгать. Эта сволочь, она по-другому не умеет решать вопросы. Знаете, либо убийствами, да, отравлениями, либо вот таким вот геноцидом, это и войной против абсолютно свободного, красивого, благородного государства, как Украина. Почему многие россияне поддерживают войну? Да, я думаю, пропаганда, конечно, в большей степени, потому что тут сейчас не слишком много людей, которые еще помнят состояние там, дел в Советском Союзе. Там, ну, по рассказам бабушек и дедушек, наверное, о том, что было мороженое вкусное, там, когда создавалась вот эта компания, телекомпания «Звезда», для меня уже было понятно, что это рупор оголтелый милитаристской пропаганды, да, он сыграет очень важную роль в этом, да, процессе оболванивания людей. Лучшей армии в мире не существует, там, и так далее. То есть вселять в людей уверенность, да, что бы они ни делали, значит, я имею в виду власти, да, у них за спиной стоит мощная, надежная сила. Вот с этой уверенностью мы пришли к сегодняшнему дню. Почему российская армия оказалась мало боеспособной? Деградировала школа, да, значит, выращивание военных кадров. Военнослужащие прям превратились местами, в зависимости, конечно, от их местоположения, да, какой они занимают должность и к чему допущены, да, превратились просто в коммерсантов, да, которые торгуют там, оборудованием всевозможными, там, вплоть до оружия бывает даже иногда. Да. Ну, конечно, я не могу это со стопроцентной уверенностью утверждать, да, но многие военные крупные начальники, крупные военачальники, да, они обзавелись всевозможными там роскошными условиями жизни. Что вы думаете о военной помощи коллективного Запада Украине? Она достаточна? У тех людей, которые помогают Украине, да, ну, то есть это Западная Европа, там и Соединенные Штаты, у них, наверное, все-таки есть основная суперзадача, да, это обескровить Россию, для того, чтобы она дальше никогда не смогла подняться, да. Поэтому они цинично вот по чайной ложке дают вооружение и боеприпасы, технику украинцам, да. Значит, таким образом увеличивая и потери украинские, да, но высасывая кровь из военного организма России и, естественно, из экономики России. Да? То есть это расчет, конечно, он наверняка верный, но циничный.
Есть ли смысл выходить на протесты в России? Открытую борьбу вести сейчас при том репрессивном аппарате и наборе так называемых законов, которые они попринимали, да, это бессмысленное дело, потому что они только сейчас строят новые и новые тюрьмы, да, для того, чтобы лагеря, для того, чтобы туда вот таких людей засаживать, изолировать их, да, и они будут их охранять серьезнее, чем границу. Что делать тем, кто уехал из России? Объединяться и прикладывать усилия к тому, чтобы вот на наших уровнях больше рассказывать людям, да, о том ужасе, который несет вот эта путинская пропаганда, все эти неприятности, которые ждут мир в случае ее победы. Война надолго? Ощущения у меня такие, что это все дело в ближайшее время, там, в обозримое закончится, и победой Украины будет просто абсолютно безумное состояние российского народа, да, который абсолютно без головы просто в темную поверил этому негодяю, да, который возглавляет сейчас страну. Вот, и для них это будет ужасное состояние. Повлияет ли мобилизация в России на ход войны? Численность вооруженных сил, она в принципе сейчас для этого вида войны, которая сейчас ведется, да, она не особо значения имеет, поскольку война это дистанционная, да, в основном артиллерийская, ракетная, да. Вот, поэтому люди, которых привозят эшелонами, они погибают прямо в этих эшелонах, которые еще не дошли до окопов. Но, конечно, если на линии фронта, да, плотность размещения человеческого материала, как они там это говорят, достаточно высокая, то она создает, конечно, трудности для обороняющей и наступающей украинской стороны. Утяжеляет процесс войны. Но я думаю, что и это не поможет Российской Федерации одержать хоть какие-то значимые победы над украинцами. Этого не будет. Мне стыдно, мне плохо, мне больно. Я понимаю, что это просто чудовищное преступление. Я просто поставила себя на место граждан Украины, который живет, любит свою страну. Я не могу молчать больше. Я не могу держать это в себе. Это страшно вот в это поверить, что наши солдаты убивают мирных людей. Как 24 февраля изменила жизнь россиян? Голоса против войны в новом проекте команды ТВ2 «Очевидцы» на Первом информационном. Думал, война сплотит всех. Начинается коррупция и начинается по-новому это. Այս պահին մենք գտնվում ենք Մակարովա քաղաքում։ Հիմա իմ զրուցակիցը լինելու է Սաշան, ով մեզ կփորձի մանրամասներ ներկայացնել ռուսական հարձակումից, օկուպացիայից։ Они били в основном дома гражданских. Ну почему? Потому что если бить по армии, армия сдачи дает. А мы, простые, мы могли только попрятаться. Սրանք ռուսական ուժերի գործողությունների հետևանքն են։
Մենք երկար տարիների ընթացքում տեսել ենք ռուսական ագրեսիայի օրինակ՝ Վրաստան 2008 թվականին, Ղրիմ եւ Դոնբաս 2014 թվականին եւ լայնածավալ ներխուժում անցյալ տարի։ Մենք պետք է փաստենք, որ Ուկրաինայի ապագան Եվրոատլանտյան ընտանիքում է։ Երբ պատերազմն ավարտվի, մենք պետք է երկարաժամկետ միջոցներ ձեռնարկենք Ուկրաինայի անվտանգության համար, որպեսզի Ռուսաստանը չշարունակի պայքարել եվրոպական անվտանգության դեմ եւ կոտրենք ռուսական ագրեսիայի ցիկլը։ Ուկրաինայի վրա հարձակմամբ պայմանավորված պատժամիջոցների շարքի ընդլայնումը իրական պատուհաս է դարձել Ռուսաստանի համար։ Այդ պատժամիջոցներն ամենածանրն են աշխարհի պատմության ընթացքում եւ անդրադառնում են տնտեսության բոլոր սեկտորներին։ Եվրամիությունը, ԱՄՆ-ն ու այլ երկրներ անձնական պատժամիջոցներ են կիրառել Վլադիմիր Պուտինի եւ իր մտերիմների նկատմամբ։ Եվրոպայում բռնագանձվում են ռուս օլիգարխների տները, օդանավերն ու զբոսանավերը։ ԱՄՆ պատժամիջոցների արդյունքում Ռուսաստանը այլևս չի կարողանա պետական պարտքեր վերցնել ամերիկյան խոշոր ներդրողներից։ Սառեցվել են Ռուսաստանի կենտրոնական բանկի օտարերկրյա ակտիվները մի քանի 100 միլիարդ դոլարի չափով։ Լուրջ պատժամիջոցների տակ են ընկել ռուսական գազ ու նավթ արտահանող ոլորտները։ Ռուսական խոշոր բանկերն անջատվել են SWIFT համակարգից, իսկ Visa եւ Mastercard քարտերը արդեն հասանելի չեն լինի պատժամիջոցների տակ ներառված բանկերի հաճախորդներին։ Ռուսաստանում բանկային որևէ գործարք, առավելևս միջազգային գործարք, կատարելը էապես դժվարացել է։ Ներկրման եւ տեղսպասարկման արգելք են դրել նաեւ ինքնաթիռի խոշոր արտադրողներ Boeing-ը եւ Airbus-ը, ինչը նշանակում է, որ այս ինքնաթիռները Ռուսաստանում այլևս շահագործման ենթակա չեն կարող լինել։ Իսկ ռուսական ինքնաթիռների մեծ մասը հենց Boeing են։ Ավելին, պարզ չէ, թե ինչ ինքնաթիռներ կարող են օգտագործվել դրանց փոխարեն, քանի որ ռուսաստանյան միակ քաղաքացիական Սուխոյ սուպերջետներն առավել կարճ հեռավորությունների համար են նախատեսված, եւ կրկին օգտագործվում են բազմաթիվ ներմուծվող կոմպոնենտներ։ Ռուսաստան արտահանումներից, տեղական արտադրությունից եւ պահեստամասերի ապահովումից հրաժարվել են Mercedes-Benz-ը, BMW-ն, Toyota-ն, General Motors-ը, Volvo-ն, Mitsubishi-ն, Jaguar-ը, Land Rover-ը, Volkswagen-ը, Ford-ը, Hyundai-ն, Skoda-ն եւ Harley-Davidson-ը։ Իսկ Bosch-ի ու Daimler Truck-ի մատակարարումների դադարեցման հետևանքով կանգնել են Lada-ի եւ Kamaz-ի արտադրությունները։ Պատժամիջոցներին են միացել նաև այնպիսի բրենդներ, ինչպիսին են Apple-ը, Dell-ը, Ericsson-ը եւ Nokia-ն։ Ռուսաստան դադարել են նաև միկրոչիպերի մատակարարումները, որոնք անհրաժեշտ են ցանկացած տեխնոլոգիական արտադրության համար։ Բազմաթիվ գնահատականներով ամենածանրը հենց տեխնոլոգիական արտադրանքի մատակարարման պատժամիջոցներն են, որոնց հետևանքով այդ երկիրը չի կարողանալու քաղաքացիական կամ ռազմական մեքենաներ ու սարքավորումներ արտադրել։ Պատժամիջոցների շքերթը անտարբեր չի անցել նաև մշակույթի կողքով։ Ռուս կինոդիտողի համար հասանելի չեն լինի Disney, Sony, Paramount, Universal, Warner Brothers ընկերությունների նոր ֆիլմերը, BBC Studios-ի հեռուստասերիալները։ Ռուսները նույնիսկ զրկվել են Եվրատեսիլին մասնակցելու իրավունքից։ Ռուսաստանը զրկվել է նաև սպորտային խոշոր իրադարձություններից։ FIFA-ն եւ UEFA-ն ընդհանրապես դուրս հանեցին Ռուսաստանի հավաքականը եւ բոլոր ակումբները ֆուտբոլային մրցաշարերից։ Ռուս մարզիկները չեն մասնակցի նաև այս տարվա պարաօլիմպիական խաղերին, ինչպես նաև հոկեյի, գեղասահքի, դահուկային սպորտաձևերի մի շարք մրցաշարերին։ Բարի երեկո, առաջինն է ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, այժմ առաջարկում եմ տեղափոխվել Արդարադատության միջազգային դատարան, որտեղ հրապարակում են Լաչինի միջանցքի ապաշրջափակման վերաբերյալ ժամանակավոր միջոց կիրառելու Հայաստանի պահանջի մասին որոշումը։ Իդեպ այսօր ավելի ուշ դատարանը կհրապարակի նաև Ադրբեջանի կողմից ներկայացված ժամանակավոր միջոց կիրառելու վերաբերյալ պահանջի մասին որոշումը։ Առաջարկում եմ հիմա հետևել միջազգային դատարանի աշխատանքներին։
Please be seated. The sitting is open. The court meets in this public sitting to deliver its decision on the request for the indication of provisional measures submitted by Armenia in the case concerning application of the International Convention on the Elimination of All Forms of Racial Discrimination, Armenia versus Azerbaijan. For reasons made known to me, Judges Benuna and Yusuf and Judge Ad hoc Keith, who duly participated in the deliberations and the final vote in this case, are unable to sit with us this afternoon. I recall that on 16 December 2021, Armenia filed in the registry of the court an application instituting proceedings against Azerbaijan concerning alleged violations of the International Convention on the Elimination of All Forms of Racial Discrimination of 21 December 1965, which I shall refer to as CERD or the Convention. The application contained a request for the indication of provisional measures submitted with reference to Article 41 of the statute and to Articles 73, 74, and 75 of the Rules of Court, which is referred to in the present order as the first request. By an order of 7 December 2021, the court indicated the following provisional measures. I quote, 1. The Republic of Azerbaijan shall, in accordance with its obligations under the International Convention on the Elimination of All Forms of Racial Discrimination, A, protect from violence and bodily harm all persons captured in relation to the 2020 conflict who remain in detention, and ensure their security and equality before the law. B, take all necessary measures to prevent the incitement and promotion of racial hatred and discrimination, including by its officials and public institutions, targeted at persons of Armenian national or ethnic origin. C, take all necessary measures to prevent and punish acts of vandalism and desecration affecting Armenian cultural heritage, including but not limited to churches and other places of worship, monuments, landmarks, cemeteries, and artifacts. And 2, both parties shall refrain from any action which might aggravate or extend the dispute before the court or make it more difficult to resolve. End of quotation. I also recall that by a letter dated 16 December 2022, Armenia, referring to Article 76 of the Rules of Court, requested the modification of the court's order of 7 December 2021. This request is referred to in the present order as the second request. By an order dated 12 October 2022, the court found that, I quote, the circumstances as they then presented themselves to the court were not such as to require the exercise of its power to modify the measures indicated in the order of 7 December 2021. End of quote. In addition, the court reaffirmed the provisional measures indicated in its order of 7 December 2021, in particular, the requirement that both parties refrain from any action which might aggravate or extend the dispute before a court or make it more difficult to resolve. I finally recall that on 28 December 2022, Armenia, referring to Article 41 of the statute and Article 73 of the Rules of Court, filed a new request for the indication of provisional measures. In that request, Armenia states that on 12 December 2022, Azerbaijan, I quote, orchestrated a blockade of the only road connecting the 120,000 ethnic Armenians in Nagorno-Karabakh with the outside world, end of quote, and asked the court to indicate the following two provisional measures. I quote, Azerbaijan shall cease its orchestration and support of the alleged protests blocking uninterrupted free movement along the Lachin corridor in both directions, and Azerbaijan shall ensure uninterrupted free movement of all persons, vehicles, and cargo along the Lachin corridor in both directions. End of quote. By a letter dated 26 January 2023, the agent of Armenia communicated to the court the text of a further provisional measure sought by his government as follows, I quote, Azerbaijan shall immediately fully restore and refrain from disrupting or impeding
the provision of natural gas and other public utilities to Nagorno-Karabakh, end of quote. The request for the indication of these three provisional measures is referred to in the present order as the third request. In accordance with the usual practice, I shall not read out the introductory paragraphs of the order, which set out the procedural history of the case. I shall also omit or summarize some other paragraphs. I shall accordingly begin reading the order at paragraph 22. The full text of the order will, of course, be available at the close of the sitting. The Court begins by recalling that pursuant to Article 76, Paragraph 1 of the Rules of Court, a decision concerning provisional measures may be modified if, in the Court's opinion, I quote, some change in the situation justifies such modification, end of quote. According to Article 75, Paragraph 3 of the Rules of Court, I quote, the rejection of a request for the indication of provisional measures shall not prevent the party which made it from making a fresh request in the same case based on new facts, end of quote. The same applies when additional provisional measures are requested. It is therefore for the Court to satisfy itself that the third request by Armenia is based upon new circumstances, such as to justify it being examined. The Court notes that in its third request, Armenia refers to the alleged blockade by Azerbaijan as of 12 December 2022 of the Lachen corridor, described as the only strip of land connecting the 120,000 ethnic Armenians in Nagorno-Karabakh with Armenia, and thus also with the outside world. The Court recalls that Armenia's first request related to the treatment by Azerbaijan of Armenian prisoners of war, hostages, and other detainees in its custody who were taken captive during the September to November 2022 hostilities and in their aftermath, to the alleged incitement and promotion by Azerbaijan of racial hatred and discrimination targeted at persons of Armenian national or ethnic origin, and to the alleged harm caused by Azerbaijan to Armenian historic, cultural, and religious heritage. In light of the foregoing, the Court considers that the circumstances underlying Armenia's present request differ from those on the basis of which the Court indicated provisional measures on 7 December 2021. It follows that there are new circumstances that justify the examination of Armenia's third request. With respect to the question of prima facie jurisdiction, the Court recalls that in its order of 7 December 2021, indicating provisional measures in the present case, it concluded that it had prima facie jurisdiction pursuant to Article 22 of CERD to entertain the case to the extent that the dispute between the parties relates to the interpretation or application of the Convention. The Court sees no reason to revisit this conclusion for the purposes of the present request. The Court then recalls that its power to indicate provisional measures under Article 41 of the statute has as its object the preservation of the respective rights claimed by the parties in a case, pending its decision on the merits thereof. It follows that the Court must be concerned to preserve by such measures the rights which may subsequently be adjudged by it to belong to either party. Therefore, the Court may exercise this power only if it is satisfied that the rights asserted by the party requesting such measures are at least plausible. At this stage of the proceedings, however, the Court is not called upon to determine definitively whether the rights which Armenia wishes to see protected exist. It need only decide whether the rights claimed by Armenia on the merits and for which it is seeking protection are plausible. Moreover, a link must exist between the rights whose protection is sought and the provisional measures being requested. The Court notes that CERD imposes a number of obligations on states parties with regard to the elimination of racial discrimination, as defined in Article 1, Paragraph 1 of that Convention. In accordance with Article 2 of the Convention, states parties condemn racial discrimination and undertake to pursue by all appropriate means and without delay a policy of eliminating racial discrimination in all its forms. Under Article 5, states parties undertake to guarantee the right of everyone to equality before the law in the enjoyment of non-exhaustive list of rights, in particular, the right to freedom of movement and residence within the borders of the state, the right to leave any country, including one's own, and to return to one's country,
and the right to public health, medical care, social security, and social services. The Court observes that Article 2 and 5 of CERD are intended to protect individuals from racial discrimination. It recalls, as it did in past cases in which Article 22 of CERD was invoked as the basis of jurisdiction, that there is a correlation between respect for individual rights enshrined in the Convention, the obligations of states parties under CERD, and the right of states parties to seek compliance therewith. A state party to CERD may invoke the rights set out in the aforementioned articles only to the extent that the acts complained of constitute acts of racial discrimination as defined in Article 1 of the Convention. In the context of a request for the indication of provisional measures, the Court examines whether the rights claimed by the applicant are at least plausible. The Court considers plausible at least some of the rights that Armenia claims to have been violated in light of Articles 2 and 5 of CERD through the interruption of movement along the Laçın corridor. The Court then turns to the condition of the link between the rights claimed by Armenia that the Court has found to be plausible and the provisional measures requested. The Court considers that a link exists between the second measure requested by Armenia, which aims at requesting Azerbaijan to ensure uninterrupted free movement of all persons, vehicles, and cargo along the Laçın corridor in both directions, and the plausible rights that Armenia seeks to protect. This measure, in the Court's view, is directed at safeguarding plausible rights invoked by Armenia under the CERD. The Court considers, therefore, that a link exists between some of the rights claimed by Armenia and one of the requested provisional measures. The Court next notes that, pursuant to Article 41 of its statute, it has the power to indicate provisional measures when irreparable prejudice could be caused to rights which are subject of judicial proceedings, or when the alleged disregard of such rights may entail irreparable consequences. However, the power of the Court to indicate provisional measures will be exercised only if there is urgency, in the sense that there is a real and imminent risk that irreparable prejudice will be caused to the rights claimed before the Court gives its final decision. The condition of urgency is met when the acts susceptible of causing irreparable prejudice can occur at any moment before the Court makes a final decision in the case. The Court must therefore consider whether such a risk exists at the stage of the proceedings. The Court is not called upon, for the purposes of its decision on the third request, to establish the existence of breaches of the CERD, but to determine whether the circumstances require the indication of provisional measures for the protection of rights under this instrument. It cannot at this stage make definitive findings of fact, and the right of each party to submit arguments in respect of the merits remains unaffected by the Court's decision on the third request. The Court recalls that in past cases in which CERD was at issue, it stated that the rights stipulated in Articles 5D and E are of such a nature that prejudice to them is capable of causing irreparable harm. The Court observes that since 12 December 2022, the connection between Nagorno-Karabakh and Armenia via the Laçın corridor has been disrupted. The Court notes that a number of consequences have resulted from this situation and that the impact on those affected persists to this date. The information available to the Court indicates that the disruption on the Laçın corridor has impeded the transfer of persons of Armenian national and ethnic origin hospitalized in Nagorno-Karabakh to medical facilities in Armenia for urgent medical care. The evidence also indicates that there have been hindrances to the importation into Nagorno-Karabakh of essential goods, causing shortages of food, medicine, and other life-saving medical supplies. As the Court has noted previously, a prejudice can be considered as irreparable when the persons concerned are exposed to danger to health and life. The Court has further noted that restrictions on the importation and purchase of goods required for humanitarian needs, such as foodstuffs and medicines, including life-saving medicines, treatment for chronic disease or preventive care, and medical equipment, may have serious detrimental impact on the health and lives of individuals.
At the public hearing that took place on 30 January 2023, the agent of Azerbaijan affirmed that his government, I quote, has and undertakes to continue to take all steps within its power to guarantee the safety of movement of persons, vehicles, and cargo along the Lachen Road, including continued and regular engagement with the ICRC, communicating with and facilitating communications with Russian peacekeepers, taking steps to engage with local residents in Karabakh, and, if Armenia finally decides that it is indeed its problem and agrees to come to the negotiating table, with Armenia as well. End of quote. The court takes note of this statement. However, it does not remove entirely the imminent risk of irreparable prejudice caused by the disruption in movement along the Lachen corridor. In light of the aforementioned considerations, the court concludes that the alleged disregard of rights deemed plausible by the court may entail irreparable consequences to those rights, and that there is urgency, in the sense that there is a real and imminent risk that irreparable prejudice will be caused before the court makes a final decision in the case. The court thus concludes that the conditions for the indication of provisional measures are met. It is therefore necessary, pending its final decision, for the court to indicate certain measures in order to protect the rights claimed by Armenia, as identified by the court. The court recalls that it has the power under the statute, when a request for provisional measures has been made, to indicate measures that are, in whole or in part, other than those requested. Article 75, paragraph 2 of the Rules of Court specifically refers to this power, which the court has already exercised on several occasions in the past. The court notes that the statement by the President of the Republic of Azerbaijan, Prime Minister of the Republic of Armenia, and President of the Russian Federation of 9 November 2020, also known as the Trilateral Statement, provides inter alia that the Lachen corridor, I quote, which will provide a connection between Nagorno-Karabakh and Armenia, shall remain under the control of Russian Federation peacemaking forces, end of quote. The Trilateral Statement further states that, I quote, Azerbaijan shall guarantee the security of persons, vehicles, and cargo moving along the Lachen corridor in both directions, end of quote. In the present case, having considered the terms of the provisional measures requested by Armenia and the circumstances of this case, the court finds that the measures to be indicated need not be identical to those requested. The court concludes that Azerbaijan shall, pending the final decision in this case, and in accordance with its obligations under CERD, take all measures at its disposal to ensure unimpeded movement of persons, vehicles, and cargo along the Lachen corridor in both directions. The court recalls that Armenia has requested it to indicate measures directing Azerbaijan to, I quote, cease its orchestration and support of the alleged protests blocking uninterrupted free movement along the Lachen corridor in both directions, end of quote. The court considers that this further measure regarding movement along the Lachen corridor is not warranted. The court further recalls that Armenia has requested it to take a measure directing Azerbaijan to, I quote, immediately fully restore and refrain from disrupting or impeding the provision of natural gas and other public utilities to Nagorno-Karabakh, end of quote. The court considers that Armenia has not placed before it sufficient evidence that Azerbaijan is disrupting the supply of natural gas and other utilities to the residents of Nagorno-Karabakh. Accordingly, such a measure is not warranted. The court notes that the provisional measures indicated in its order of 7 December 2021 remain in effect. It also reaffirms that its orders on provisional measures under Article 41 of the statute have binding effect, and thus create international legal obligations for any party to whom the provisional measures are addressed. The court further reaffirms that the decision given in the present proceedings in no way prejudices the question of the jurisdiction of the court to deal with the merits of the case, or any questions relating to the admissibility of the application or to the merits themselves. It leaves unaffected the right of the governments of Armenia and Azerbaijan to submit arguments in respect of those questions. I shall now read out the operative part of the order. Paragraph 67. For these reasons, the court,
by 13 votes to 2, indicates the following provisional measure. The Republic of Azerbaijan shall, pending the final decision in the case and in accordance with its obligations under the International Convention on the Elimination of All Forms of Racial Discrimination, take all measures at its disposal to ensure unimpeded movement of persons, vehicles, and cargo along the Lachin corridor in both directions. In favor, President Donahue, Vice President Gevorgian, Judges Tomka, Abraham, Benuna, Shui, Robinson, Salam, Iwasawa, Nolte, Charlesworth, Brandt, Judge ad hoc Daudet. Against, Judge Youssef, Judge ad hoc Keith. I shall now call upon the registrar to read the operative part of the order in French. Par ces motifs, la Cour, par 13 voix contre 2, indique la mesure conservatoire suivante. La République d'Azerbaïdjan doit, dans l'attente de la décision finale en l'affaire et conformément aux obligations qui lui incombent au titre de la Convention internationale sur l'élimination de toutes les formes de discrimination raciale, prendre toutes les mesures dont elle dispose afin d'assurer la circulation sans entrave des personnes, des véhicules et des marchandises le long du corridor de Lachin dans les deux sens. Pour Madame Donoghue, présidente, Monsieur Gevorgian, vice-président, Messieurs Tomka, Abraham, Benuna, Madame Choué, Messieurs Robinson, Salam, Iwasawa, Nolt, Madame Charlesworth, Monsieur Brand, juge, Monsieur Daudet, juge ad hoc. Contre, Monsieur Youssouf, juge, Monsieur Keith, juge ad hoc. Of the court. Judge ad hoc Keith appends a declaration to the order of the court. The text of the order is available from today in typescript. It will be available shortly on the court's website. The printed text will be available in due course. The court will now adjourn for a short recess before reconvening to deliver its decision on the request for the indication of provisional measures submitted by Azerbaijan in the case concerning application of the International Convention on the Elimination of All Forms of Racial Discrimination, Azerbaijan versus Armenia. At present, I declare the sitting closed. Դեկտեմբերի 12-ից մի խումբ ադրբեջանցիներ փակել են Լաչինի միջանցքը։ Լաչինի միջանցքը Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհն է, ու համաձայն 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության 6-րդ կետի այն ամբողջովին պետք է գտնվի Արցախում տեղակայված ռուսական խաղաղապահ զորամիավորման վերահսկողության ներքո։ Այնինչ վերջիններս ոչ միայն չեն խոչընդոտել Լաչինի միջանցք ադրբեջանցիների մուտքը, այլև փաստացի թույլ են տվել նրանց վերահսկողություն հաստատել միջանցքի վրա, խախտելով իրենց ստանձնած պարտավորությունները։ Այսպիսով ռուսաստանցի խաղաղապահները, իսկ իդեմս նրանց նաև պաշտոնական Մոսկվան պարզապես թույլ են տալիս Ադրբեջանին հերթական քայլն անել Արցախը հայաթափելու իրենց ճանապարհին։ Ու թերևս անհասկանալի է, խաղաղապահները չեն կարողանում, թե չեն ցանկանում կատարել իրենց պարտավորությունները։
Այժմ ուղիղ տեսակապով կմիանանք Թբիլիսի։ Մենք կզրուցենք Իսրայել, Թեման քննարկելու եմ կապ հաստատելով Բրյուսել, կզրուցենք Մոսկվա, կապ հաստատելով Կանադա, Մեկնաբանություն ստանալու համար կապ կհաստատեմ Միացյալ Նահանգներ։ Միացել ենք Ստեփանակերտ։ Այսօր ուրեմն պիտի խոսենք Բուենոս Այրես, կզրուցենք Լոնդոն, Միանալու ենք Ստեփանակերտ, Միացել ենք Ֆրանսիա, կզրուցենք Հոլանդիա, Ամստերդամ, քննարկելու եմ հիմա կապ հաստատելով Ամերիկայի Միացյալ Նահանգներ, միացել ենք Ուկրաինա, այժմ կապ եմ հաստատելու դորսի գլխավոր խմբագիր Ցիխենջիդբայի հետ։ Սա առաջինն է աշխարհասփյուր հայերի ամենահուսալի անկախ լրատվամիջոցը։ Մենք ապրում ենք հարափոփող աշխարհում, որտեղ լուրերը դաժան են եւ անողոք, դրանք փոխվում եւ հնանում են ամեն վայրկյան։ Պատմական իրադարձությունները տեղի են ունենում մեր աչքի առջև, մեկը մյուսի հետևից։ Անհրաժեշտ է դասակարգել նորությունները, զտել դրանք, դարձնել ստույգ եւ անաչառ։ Ինչն է կարեւոր, ինչը ոչ, որն է ճիշտ, որը սուտ։ Ինչու է դա կարեւոր ինձ համար։ Ինչպես կարող եմ այդ ամենը ներկայացնել համատեքստում։ Մենք հետևում ենք լուրերին, իրադարձություններին, հեռուստադիտողին ուղեկցելով օրվա լրահոսի միջով։ Դա է այսօր մեր առաքելությունը։ Առաջին լրատվականի նկարահանող խումբը գտնվում է Ուկրաինայի մայրաքաղաք Կիևում։ Մեր տեսանյութերում մենք պատմելու ենք պատերազմի արհավիրքի ողբերգության մասին, հետևեք առաջին լրատվականին։
Please be seated. The sitting is open. The court meets in this public sitting to deliver its decision on the request for the indication of provisional measures submitted by Azerbaijan in the case concerning application of the International Convention on the Elimination of All Forms of Racial Discrimination, Azerbaijan versus Armenia. For reasons made known to me, Judges Benuna and Yusuf and Judge Ad hoc Keith, who duly participated in the deliberations and the final vote in this case, are unable to sit with us this afternoon. I recall that on 23 September 2021, Azerbaijan filed in the registry of the court an application instituting proceedings against Armenia concerning alleged violations of the International Convention on the Elimination of All Forms of Racial Discrimination of 20 December 1965, which I shall refer to as CERD or the Convention. On the same day, Azerbaijan also submitted a request for the indication of provisional measures with reference to Article 41 of the statute and Articles 73, 74, and 75 of the Rules of Court, which is referred to in the present order as the first request. By an order of 7 December 2021, the court indicated the following provisional measures. I quote, 1. The Republic of Armenia shall, in accordance with its obligations under the International Convention on the Elimination of All Forms of Racial Discrimination, take all necessary measures to prevent the incitement and promotion of racial hatred, including by organizations and private persons in its territory targeted at persons of Azerbaijani national or ethnic origin. And 2. Both parties shall refrain from any action which might aggravate or extend the dispute before the court or make it more difficult to resolve. End of quotation. I also recall that on 4 January 2023, Azerbaijan, referring to Article 41 of the statute and Articles 73, 74, and 75 of the Rules of Court, filed a new request for the indication of provisional measures, which is referred to in the present order as the second request. In its second request, Azerbaijan states that, I quote, new evidence has emerged that Armenia, contradicting representations it made to the court in 2021, deliberately continued to lay landmines in or after 2021 in civilian zones to which displaced Azerbaijanis are slated to return. End of quotation. It adds that in October 2022, Azerbaijan also discovered in civilian homes booby traps planted by or whose planting was facilitated by Armenian forces. According to the applicant, Armenia has refused to date to share information in its possession about the location of landmines and booby traps laid in areas over which Azerbaijan has recently regained control. Azerbaijan contends that Armenia's conduct is discriminatory, both in purpose and effect, and that the ongoing and serious threat of irreparable harm to its rights under CERD renders its second request urgent. In accordance with the usual practice, I shall not read out the introductory paragraphs of the order, which set out the procedural history of the case. I shall also omit or summarize some other paragraphs. I shall accordingly begin the reading of the order at paragraph 13. The full text of the order will, of course, be available at the close of the sitting. With respect to the question of prima facie jurisdiction, the court recalls that in its order of 7 December 2021, indicating provisional measures in the present case, it concluded that prima facie it had jurisdiction pursuant to Article 22 of CERD to entertain the case to the extent that the dispute between the parties relates to the interpretation or application of the Convention. The court sees no reason to revisit this conclusion for the purposes of the present request. Turning to the provisional measures requested by Azerbaijan, the court recalls that in its first request for the indication of provisional measures, Azerbaijan had asked the court to order inter alia, I quote, A, Armenia shall take all necessary steps to enable Azerbaijan to undertake the prompt, safe, and effective demining of landmines in Azerbaijan's territory by the Armenian military and/or other groups under the direction, control, or sponsorship of Armenia, including by immediately providing comprehensive and accurate information
about the location and the characteristics of landmines in Azerbaijan's territory, and B, Armenia shall immediately cease and desist from endangering the lives of Azerbaijanis by planting or promoting or facilitating the planting of landmines in Azerbaijan's territory. End of quote. In its order of 7 December 2021, the court, however, decided not to grant the aforementioned measures. In its second request for the indication of provisional measures, Azerbaijan asks the court to order Armenia to, I quote, take all necessary steps to enable Azerbaijan to undertake the prompt, safe, and effective demining of the towns, villages, and other areas to which Azerbaijani civilians will return, and to, quote, immediately cease and desist from any further efforts to plant or to sponsor or to support the planting of landmines and booby traps in these areas, end of quote. Azerbaijan argues that new facts, not available at the time of the first request for the indication of provisional measures, show that Armenia has been laying landmines and planting booby traps specifically targeting civilians who are Azerbaijani, a term that Azerbaijan uses in the course of these proceedings to refer to persons of Azerbaijani national or ethnic origin. The applicant refers to the alleged discovery in Azerbaijan's territory since August 2022 of over 2,700 landmines manufactured in Armenia in 2021. According to Azerbaijan, over half of these landmines were discovered in civilian areas in which Azerbaijani displaced persons and refugees are due to return, in accordance with the statement by the President of the Republic of Azerbaijan, Prime Minister of the Republic of Armenia, and President of the Russian Federation of 9 November 2020, referred to as in the order as the Trilateral Statement, in particular, in the Lachen district and the Kalbachar district. Azerbaijan contends that the placement of landmines and booby traps in civilian areas previously inhabited by Azerbaijanis and to which they are due to return following the terms of the Trilateral Statement demonstrates the racially discriminatory nature of Armenia's conduct. It further contends that the planting of explosives in those locations could serve no military purpose in light of the distance from the border between Armenia and Azerbaijan and from the old line of contact between the armed forces of the parties. Armenia, for its part, contends that it has, I quote, carried out mine-laying exclusively within the sovereign territory of the Republic of Armenia for self-defense purposes only, end of quote. Armenia explains that the Trilateral Statement provided that 3 districts, Kalbachar, Agdam, and Lachen, were to be returned to Azerbaijan between November and December 2020, and that they have been under Azerbaijan's control since then. Armenia contends that the presence of Armenian landmines in these districts, if established, can be explained by the fact that at the end of the conflict, there still existed a contact line in and around Nagorno-Karabakh, and notes that the Trilateral Statement did not preclude armed forces from taking steps to secure their positions. Further, Armenia contends that the location of the landmines found since August 22 were not in, I quote, unequivocally civilian areas, end of quote. Regarding the placing of booby traps, Armenia first notes that these have been found solely in settlements within the old Lachen corridor, an area over which Azerbaijan was allowed to take control after the construction of the new road now connecting Nagorno-Karabakh to Armenia, which is under the control of Russian peacekeeping forces. Further, Armenia denies the use of booby traps by its own armed forces, but observes that these devices could have been rigged by private individuals forced to leave their homes. With regard to the plausibility of rights asserted by Azerbaijan with respect to Armenia's alleged conduct in relation to landmines, the court stated the following in its order of 7 December 2021 in relation to the first request. I quote, "The court recalls that Azerbaijan claims that this conduct is part of a long-standing campaign of ethnic cleansing. The court recognizes that a policy of driving persons of a certain national or ethnic origin from a particular area, as well as preventing their return thereto, can implicate rights under CERD, and that such a policy can be effected through a variety of military means. However, the court does not consider that CERD plausibly imposes any obligation on Armenia to
take measures to enable Azerbaijan to undertake demining or to cease and desist from planting landmines. Azerbaijan has not placed before the court evidence indicating that Armenians' alleged conduct with respect to landmines has the purpose or effect of nullifying or impairing the recognition, enjoyment, or exercise on equal footing of rights of persons of Azerbaijani national or ethnic origin. End of quote. Having considered the evidence of the parties in relation to the second request, the court finds that the aforequoted conclusion also applies to the present circumstances, including the allegations regarding booby traps. In light of the above, the court considers that there is no need for it to examine whether the other conditions necessary for the indication of provisional measures are met. The court concludes from the foregoing that the conditions for the indication of provisional measures under Article 41 of the statute are not met. The court notes that the provisional measures indicated in its order of 7 December 2021 remain in effect. It reaffirms that the decision given in the present proceedings in no way prejudices the question of the jurisdiction of the court to deal with the merits of the case or any questions relating to the admissibility of the application or to the merits themselves. It leaves unaffected the right of the governments of Azerbaijan and Armenia to submit arguments in respect of those questions. I shall now read out the operative part of the order. For these reasons, the court unanimously rejects the request for the indication of provisional measures submitted by the Republic of Azerbaijan on 4 January 2023. I shall now call on the registrar to read the operative part of the order in French. Par ces motifs, la Cour, à l'unanimité, rejette la demande en indication de mesures conservatoires présentée par la République d'Azerbaïdjan le 4 janvier 2023. Judge Sabatinde appends a declaration to the order of the court. Judges Charlesworth and Brandt append a joint declaration to the order of the court. Judge Ad hoc Keith appends a declaration to the order of the court. The text of the order is available from today in typescript. It will be available shortly on the court's website. The printed text will be available in due course. As the court has no further business before it today, I declare the sitting closed. Այսօր հիբրիդային տեղեկատվական պատերազմների պարագայում չափազանց կարևոր է դարձել հենց նաև ինֆորմացիոն տեղեկատվական դաշտի զտումը եւ այս ճշգրիտ հավաստի առաջնահերթ տեղեկատվություն ստանալը դարձել է ռազմավարական առումով կարևոր նշանակություն ունեցող մարտահրավերներից եւ խնդիրներից մեկը։ Այս հարցում հսկայական անելիք ունենք նաև մենք հասարակության անդամներս։ Առաջին լրատվականի թիմը գրեթե շուրջօրյա ռեժիմով աշխատում է այս ուղղությամբ։ Հարցազրույցներ, քննարկումներ
զրույցներ, ուղիղ միացումներ արտերկրի փորձագետների հետ, ինչպես նաև ռեպորտաժների շարք հենց սահմանից։ Առաջին լրատվական այս հարցում ակնկալում է նաև մեր հեռուստադիտողի աջակցությունը։ Դա չի ենթադրում ոչ ֆինանսավորում, ոչ նվիրատվություն։ Պարզապես անհրաժեշտ է հետևել մեզ սոցիալական ցանցերում, միանալ մեզ YouTube-ում եւ տարածել, հավանել մեր ստեղծած տեղեկատվական այդ բովանդակությունը։ Հենց այսպես է աշխատում YouTube-ի սոցիալական ցանցերի ալգորիթմը։ Որքան շատ հետևեք, որքան շատ հավանեք, որքան շատ տարածեք մեր ստեղծած տեղեկատվական արտադրանքը, այնքան ավելի շատ կտարածվի այս ինֆորմացիոն դաշտը եւ կլծվի ինֆորմացիոն վակուումը։ Օգնեք մեզ եւ մենք կօգնենք ձեզ ճշգրիտ եւ հավաստի տեղեկատվություն ստանալու առումով։ Ես լավատես եմ, չնայած գիտեմ, որ դժվարին մարտահրավերներով լի ժամանակաշրջան է, ես լավատես եմ, որ միասին աշխատելով մենք կարող ենք Հայաստանը բերել նույնիսկ ավելի լավ մակարդակի, ինչպես նաև մեր երկկողմ հարաբերությունները ավելի լավ մակարդակի բարձրացնել։ Ակնկալում եմ աշխատել ձեզ հետ առաջիկա օրերին, ամիսներին եւ տարիներին, ընդլայնելու մեր բոլոր համատեղ աշխատանքները, լինեն դրանք ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության, պաշտպանության կամ այլ ոլորտների շրջանակում, որպեսզի անենք այն ամեն ինչ կարող ենք մեր համագործակցությունը ամրապնդելու համար։
Ես Գոհար Հայրապետյանն եմ, դուք դիտում եք առաջին լրատվականը։ Համար հայրենիքը ամենամեծ ունեցվածքն է։ Այդ իմ ամենամեծ սեփականության զգացողությունն է, որտեղ ես ամուր եմ կանգնում այդ հողի վրա։ Հայրենիքը այդ իմ ընկերներն են, այդ իմ շրջապատն է, այդ մեզ շրջապատող մարդիկ են, ովքեր որ այն սիրուն ավանդույթներով են ապրում, առանց այդ ավանդույթների, որ կյանքը շատ անհետաքրքիր կլիներ։ Հայրենիքը իմ համար օդ է, ջուր է, առանց որի հնարավոր չի ապրել։ Այժմ ուղիղ տեսակապով կմիանանք Թբիլիսի։ Մենք կզրուցենք Իսրայել։ Թեման քննարկելու եմ կապ հաստատելով Բրյուսել։ Կզրուցենք Մոսկվա։ Կապ հաստատելով Կանադա։ Մեկնաբանություն ստանալու համար կապ կհաստատեմ Միացյալ Նահանգներ։ Միացել ենք Ստեփանակերտ։ Այսօր ուրեմն պիտի խոսենք Բուենոս Այրես։ Կզրուցենք Լոնդոն։ Միանալու ենք Ստեփանակերտ։ Միացել ենք Ֆրանսիա։ Կզրուցենք Հոլանդիա, Ամստերդամ։ Քննարկելու եմ հիմա կապ հաստատելով Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Միացել ենք Ուկրաինա։ Այժմ կապ եմ հաստատելու դոժդի գլխավոր խմբագիր Տիխեն հետ։ Սա առաջինն է աշխարհասփյուր հայերի ամենահուսալի անկախ լրատվամիջոցը։